Որチュն սիրելիներս, Լուսինը գտնվում է արյուց նշանում, ինչը հարկավոր անել եւ ինչը սպասվում։ Բաժանորթագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենօրյա նոր տեսանյութերը։ Լուսինը արյուց նշանում կլինի նոեմբերի 14-ից ժամը 16:48-ից մինչև նոեմբերի 16-ը, գիշեր լույս 17:05-ից 04:00։ Լուսինը արյուցում դա արևի տունն է ցիրո եւ արարման զգացմունքներ եւ վարքագիծ եւ լուսինը մտնում է արույտի նշան զգացմունքները ստանում են պայծառություն եւ փայլ մարդիկ ձգտում են པարտենալու ցույց տալու իրենց վեհությունը եւ առանձնահատկությունը եւ իհարկե առատաձեռնությունը զգացմունքները շատ են բայց դրանք ավելի քիչ են խոցելի համեմատած երբ լուսինը խեցգետնի նշանում է Դե համարտիկ փորձում են իրենց դրսևորել ինչպես ասպետներ։ Գերիշխում է կրակոտ դղամարտկային սկզբունքը։ Այս շրջանը նպաստում է նաև հերոսական էմոցիաների եւ խոստումների։ Շատ կլինի զվարճանք եւ ձգտում դեպի ուրախություն, հանգստություն, ինչպես նաեւ արժանանալու որևէ ճանաչման եւ պատվի։ Աշխատանք եւ կարիերա։ Սա ամենաբարենպաստ դիրքն է շփվող մարդկանց համար։ Ofger-ը չեն վախենում հանդիսատեսից եւ ուշադրությունից։ Այսինքն ծնվում են անկամ իրենցով։ Այս շրջանը լավ է քաղաքական գործիչների, դերասանների, արվեստագետների համար։ Տարբեր շոուներ կարող են շատ հաջողակ լինել՝ նորաձևություն, գովազդ, հիանալի ժամանակային ներկայացումների, տոնավաճառների, տոնակատարությունների եւ հարսանեկների համար։ Սերը, գիրքը եւ փայլը կուղեկցեն ձեզ։ Այս շրջանը ծանոթ բարենպաստ է նաև ներկայացման համար։ Կերպար, կերտող, մոդելավորողների, նուսանակալիշների, մանկական հոկեբանների համար։ Այս շրջանը ավելի քիչ բարենպաստ է առօրյա գործերի համար։ Դուք դցանկանակ ավելի շատ հանգստանալ եւ հաջողանալ քան աշխատել։ Ֆինանս։ Եվ լուսինը առյուծը մարտիկ ավելի շատ հակված են գումար ծախսելու քան խնայելու։ Հաջորդը կլինի գեղեցկության Շքեղության պարագաների հետ կապված առևտուրը՝ Զարթերի, Հակուստի, Օցանելիքի, կոսմետիկայի եւ այլ ներկայացուցչական իրերին։ Այս ժամանակահատվածում ձեր կերպերված իրերը գլինեն շքեղ, արժեքավոր եւ դիմացկուն, բայց երբեմն անիրագորցելի, հազվադեպ օկտագորцо։ Սեր եւ հարաբերություններ Ինչը կարող է լինել ավելի զարմանալի քան սերը, երբ լուսինը գտնվում է արյունի նշանում։ Այս շրջանը հատկապես հարմար է հարսանյիկների համար։ Կլինեն շատ գիրք, սեր եւ փայլ։ Այս պահին սկսված իր այն կապը, եթե ամեն ինչ չփչացնեք իհարկե առաջին օրը, երկար կտևի։ Զգացմունքները խորը կլինեն, զուգընկերները ուժեղ կգրավեն միմյանց։ Ամենահեշտն է սիրային հարաբերություններ սկսել բաց նույնիսկ չափազանց հաջողախոսությամբ։ Եթե ցանկանում եք բարելավել ձեր օրերը, ապա առատաձեռնորեն հաջողախոսություններ արեք։ Դա նույնիսկ ձեզ մեծ ուրախություն կբերի։ Առոդի նման վեբը link-ը լինի ուրախությամբ, գրքով, վերելքով, ֆայլով եւ առատաձեռնությամբ։ Ցրանք լավագույն օրերն են ցերո համար։ Ինչպե՞ս են, են երեխաները իրենց ցախում այս օրերին։ Երեխաներն այս ողին հատկապես ակտիվ են, կենսուրախ եւ նախաձեռնող։ Պարզապես խաղացեք նրանց այդ առանց խնդիրների։ Երեխաները պետք է կൂട്ടակեն ընդհանուր ուրախության, ստեղծագործության, սիրո, հանգստի դրական փորձ։ Թող ծիծաղեն, ուրախանան, ստեղծագործեն, արտահայտեն իրենց ցերը, քնքշանքը։ Ուրախացեք եւ հանգստացեք նրանց հետ։ Երեխաները թող լինեն առույգի ձայքեր ասեք նրանց դու ամենալավն ես սիրելիս ինձ համար կարևոր ես քեզ շատ եմ սիրում մեծահասակները հատկապես տղամարդիկ երբեմն նույնիսկ ավելի շատ ունեն նման արտահայտությունների կարիք քան երեխաները դիետաներ եւ սնուցում առույտի օրերին օրգանիզմը սպիտակուցի ավելացված քանակի կարիք ունի կարող եք ներառել կես կենթանական կես բուսական սպիտակուցներ միս, թռչնամիս, ձու, կաթ, լոբի եւ ձավարեղեն։ Սննդակարգում ներառեք նաեւ ցորենը, հնդկաձավարը եւ բոլոր հացահատիկները։ Արևածաղիկը, կարմիր կամ սպիտակ գինին, նարինջը եւ բոլոր ցիտրուսային մրգերը։ Անհրաժեշտ են սպիտակուցային սնունդ։ Առավոտյան հարկավոր չէ շատ ուտել։ Առավելագույն քանակությամբ սնունդ պետք է ընդունել քեսօրին։ Սաներված։ Առոդի օրերն առավել բարենպաստ են մազերը կտրելու համար։ Նման օրերին սաներվացքը մազերը դարձնում են գեղեցիկ, փարթամ եւ մետաքսանման։ Մաշկի խնամք։ Լուսնի այս դիրքը համարվում է բարենպաստ, եթե ցանկություն ունեք փոխել ձեր կյանքի ճանապարհը եւ ռիթմը։ Սա է կենսունակության շրջանը, ակտիվ ինքնակատարելագործման եւ ստեղծագործելու համար։ Կարող եք պատրաստել կոսմետիկ դիմակներ, օգտագործելով թար մրգեր, ինչպես նաև փորձեք նոր դիմահարդարում։ Բոլոր նշանների سنնդակարգում յուղոցնուն նանցանկալի է, քանի որ այս օրերը կարևոր են ավելորտ քաշի դեմ պայքարի համար։ Կարիչ կանaik հուսահատ տեսք ունեն շրջապատողների աչքերում, ինչը կարող է արտահայտվել նույնիսկ խուսական ագրեսիվությամբ։ Հողի նշանների համար այս ժամանակահատվածը բարենպաստ է Ազդրերի եւ հետույքի ապարատային մերսման համար։ Ձկների եւ քեզգետիների կարիք ճուն են մերսման այցելելու իրենց էներգետիկ ներուժը վերականգնելու համար։ Այլ պարզապես կարող եք սովորական ծեսեր անել եւ պահպանել կյանքի սովորական ռիթմը։ Կշերթները պետք է դեմքի 마սկը ամբողջ օրը հանդգստացնեն։ Չօկտագորձելով դեկորատիվ որևէ կոսմետիկա կամ մեղամիջոցներ։ Ձեր հոսթներին խորրջի տրվում արևի տակ կամ լինել կամ սալյարում ընդունել։ Կույսերը կարող են allergetic ռեակցիաներ ունենալ դեկորացիա և կոսմետիկայի եւ օճանելիքի օգտագործումից։ Մաշկի խնամքում նախապատվությունը պետք է տրվի բնական մթերքերին եւ բնական կոսմետիկ պատրաստուկներին։ Կարող եք օգտագործել հեղուկ քսուկներ, որոնք ներառում են մեղր, յերիցուկի էքստրակտ, մանուշակ, անանուխ եւ վորթան։ Այժմանակահատվածում խոյերի ցուլերի եւ աղեղնաբորների յեգիտասարដացնող եւ ծակոտիներող զքող դիմակները օկտակար կլինեն։ Պետք է բացառել լայնացած մազանոթների հերացումը, նաեւ ականջի ծակումը։ Գոլորշու լոգանքները եւ դեմքի խորը մաքրումը խստիվ արգելվում են։ Մի Դի դիվչեք խալերին, գորտնուկերին եւ մաշկի մակերեսային կոշտուկցիանը։ Նման օրերին պեպենները սպիտակեցնելը գրեթե անօգուտ է։ Դեմքի պլաստիկ վիրահատությունները հաջողությամբ իրականացվում կզակի ձևը շտկելու, պարանոցի եւ հանկերի վրա կնճիրներ նոստվածքները վերացնելու համար։ Խոյերի եւ կշեռքների նոր դիմահարդարման համար կարող եք օգտագործել արեւոտ, ոսկեգույն երանգները եւ բաց կարմիր շրթներ։ Կոսմետոլոգիա։ Այս բաժին ավելի լավ է զերծ մնալ շոկեբաղնիկներից եւ դեմքի խորը մակրումից։ Վերանշալի լուսնային օրերեն հակատարիքային ծրացդորաների դեմ պայքարելու համար։ Բարենպաստ ժամանակ է նաև ակտիվ ինքնակատարելագործման համար։ Կարող եք գրեատիվ աշխատել ձեր արտակինի վրա։ Վերանայել զգեստապահարանի գունային երանգները։ Փորձել նոր դիմահարդարում եւ կատարեք դեմքի դիմակ։ Որևէ դիմակ կարող եք դնել, կցել։ Անպայման խնամեք ձեր մտքի սնուցող վիտամինային դեմքի դիմակներով։ Այսքանը սիրելիներ, ես ձեզ մաղթում եմ հաճելի օրեր։